թիմի մասին խոսելիս, երբ լսեցի, որ դուք խոսում եք, հիշեցի ապրիլի 16-ը 2018 թվականի, երբ որ ես իմ ընկերների հետ այստեղ ու շատերը մահանալուց պրծան, ես գրում էի ելք խմբակցության խմբի մեջ, գրում էի, ասում էի, խնդրում եմ դուրս եկեք փողոց, իմ համար չէ, դուրս եկեք երևանցիների համար, ու ձեզանից որևիցե մեկը դուրս չեկավ։ Մենք Նիկոլ Փաշինյանի հետ ձեր այդ պայմանով, որ եթե ցույցուն կկիրառվի, մենք դուրս կգանք, կմիանանք եւ կաջակցենք։ Բրնուշյան ասացի մեր ծածկությունը, Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը, Արիոտ ես եւ Արամ Զավենի Սարգսյանը գալիս են։ Այդ բանը սուտատ է, այդ դրվագն։ Սուտատ է չի։ Բայց դա ինչ է, դա քուասացի ապացույցը չի։ Սա ելք քուասացի, սա ելք Դաշինգի խումբն է, որը ելք խումբը։ Օրով նշած ավականիների խումբը։ Դե Անի Սամսոնյանը, ու՞ չէ սիրապետը Դաշինգի խմբի։ Ավի ավականիների խումբը, նա։ Հարց եմ տալիս, բրնությունը ելել, մենք եկել ենք։ Ցավը տանեմ, ամսի 16-ին, ամսի 16-ին իմ դեմ բռնություն ա եղել։ Հա, ամսի 16-ին մեր վրա գրանատ են շփորտել, ես վիրավորվել եմ։ Մենք եկել ենք։ Չեք եկել ու չեք արձակ։ Ազատություն Ղազուկյանի, ազատություն Ղազուկյանի կադրը։ Հա, հա։ Լավ, դուս։ Լավ, քեզ չի խոսան։ Դուք միանում եք, որ ես ասել որ միանում եք պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան։ Լավ, խոսան։ Առանց ես։ Ուզում եք առանձին խոսանք, թող խոսանք։ Բայց դուք միանում եք, սա արդեն միացում է նշանակում։ Մեր բոլոր տեքստերը ուժի մեջ են։ Մենք ասել ենք, որ բռնություն լինի, այստեղ եք լինելու, այստեղ եք։ Չեք եկել ու չեք արձակ։ Ազատություն Ղազուկյանի, ազատություն Ղազուկյանի կադրը։ Սուտատ է սուտ չի։ Տեսագրություններ հեքոր մաթիք եք դու։ Սուտատ է սուտ չի։ Բայց ինչո՞ւ դու պնդում ես։ Բայց չի կարա։ Ալեն, հետևից խփողները։ Իրա ոչ մեկ հետևից չի խփել։ Տեսանյութ կա։ Նայեք մեր գործը։ Նայեք մեր գործը։ Պարոն Մարոյան, դուք դրանք դնայել, հա։ Դուք ուզում եք Ալեն Սիմոնյանն ասում է հետևից քեզ չի։ Դուք ուզում եք որ ձեզ վիրավորում եմ կարծիք ես եմ բանավես չունեմ որտեվ արդեն ամեն ինչ ասել եմ հետո Նիկոլ Փաշինյանը ղեկավար որ դու տենց խոսում ես որովհետեւ ինքը չի դատապարտում ձեր վարկը